Սիրելիներ, այնպես ինչպես միշտ, եկեք այսօր եւս դերնական աղոթքով սկսենք։ Օրհնյա դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցի ինգամ քո, որպես հերգինս ես հերգրի, ըս հաց մեր հանապազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ ըս բարդիս մեր, որպես ե մեկ թողունք մերոց բարդաբանած եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ պրգյաս մեզի չարենզի քո է արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խոր հեր եւ խոսել եւ խոսել առաջի քո ամենայն ժամ, իչար խորորդոց իպանից եւի գործոց պրգյաս մեզ եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղացս ամեն։ Եկեք մեր աղոթքը շարունակենք 121-րդ Սամոսով։ Աչքերս դեպի լեռները կբարձրացնեմ, ուրգեմ օգնությունս բիդիկա, օգնությունս դիրոճմեն է, որ բիդիկա, որ արարիչն է երկնքին ու երկրին, անիկա թույլ բիդի չգա, որ փորձանքի մեջ ինաս, որովհետև քո անկում բահաբանը դեան, արդարև ան չին ընչեր և չի կնանար, իր ժողովրդին բահաբանն է ան, դերը քու բահաբանը դե, քու հողանի պաշտպանը դե, կողքիդ կանգնած, ոչ ցերեկ ադեն արեքակը քեզի վնաս պիտի դա, ոչ ալ լուսինը քիշեր ադեն, դերը ին քեզ պիտի պահե ամեն չարիքե, և քեզ պիտի պահպանե, դունե թուրսը լաս թե ներս, դերը ին քեզ պիտի պաշտպանե, այժմեն մինչև հավիդյան։ Սիրելիներ, եկեք այս նույն հավատքով, նույն վստահությամբ, ինչպես Սամոս 2-ն իր աղոթքը բարձրացուց Աստված, նաև մենք մեր աղոթքը բարձրացնենք Աստուծո եւ իր ողորմությունը խնդրենք ասելով. Դեր ողորմյա, դեր ողորմյա, Spots, hearts.
Իսուս բրգիչ մեզ ողորմյա, ով երտնավոր հայր պարգ կողություն գայտնենք ես, իկու սուպ անունըդ կպարավորենք, կո հայրական սիրութ և ոգածությանըդ համար, և անոր ամարալ կեզ մեկը խնդրենք, որ պանաս մեր աչկերը, այն աչկերը, որ թեպի երգինք նային, ուրգե մեր օգնությունը բիդիկա, ուրգե մեր ճշմարիտ բժշկությունը բիդիկա, ուրգե մեր ճշմարիտ փրկությունը բիդիկա, ով երտնավոր արա այսօր քիդես մեր դացությունը, մեր վիճակը, թե ինչպիսի վիճակներում մեջ ենք անցնիկ մենք, այսօր դու գտիդես մեզ մեր յուրաքանչյուրին նեղությունը, դժվարությունը, ու մանավանդ անելգացության մատնվիրը, և սակայն սոսկ, բարս, սովորական թիդողի թերի մեջ չես տոն, այլ պաշպանողի, բահբանողի, ոդև այնպես ինչպես ունեինքը խոստացար, և այդ խոստումը փոխանցեցիր, ըսելով, ես կու անկուն չնընչող բահաբարդ եմ, կու գողքիտ կանգնած, մեզիկը մնասագային, որ հավատք ունենանք այդ խորորին, հավատք ունենանք, որ իրավես կում մեր գողքին ես, հավատք ունենանք, որ իրավես կեզ մեր դիկա մեր օգնությունը, հավատք ունենանք, որ իրավես թուն ես ճշմարիտ բժիշկը, և ուստի գաղոթենք և կխնդրենք կեզ մեր, որ ավեցնես մեր այդ հավատքը, որովհետև այս կացությունները, այս վիճակները նաև պատճառ կրնան լալ, որ մեր հավատքեն բարբար, ոդե թուն ինքը դսիր աշակերտներուտ, երբ մարդու որդին կա հավատք պիտի գտնեն երկրի վրա, ավեցուր հավատքը, որպես այդ հավատքը նմանի այն մարդուն, որ իր հավատքի դունը գշինե ժայրի վրա, որպես ինչպիսի փոթորիկներ, ալիկներ զարնվին, այդ դունը տանքում մնա, և այսօր սիրելի հավատացյալներ, եկեք մեր աղոթքը բարձրացնենք, և խնդրենք Աստուծմե, որ ավելցնե մեր հավատքը, որպեսի ինչպիսի ալիկներ ազարնվին, և արդեն գզարնվին այդ ալիկները, մեզ մեն յուրաքանչյուրի հավատքի տանը, և սակեն այդ տունը թող կանքում մնա, Հիսուս Քրիստոս ժայրի վրա կանգնած, Հիսուս Քրիստոս ժայրի վրա շինված, ուստի, ով երտնավոր այր, ցամոսերք մին պարերոգը խնդրենք ես մե, որ խոնարեցնես կո ականչըտ, և լսես, կո այրական սիրովըտ և հոգածությամբըտ, կու կտությամբըտ և ողորմությամբըտ լսես մեզ մեր յուրաքանչյուրին աղոթքը, այս այդով կաղոթենք, բոլոր անոնց համար, որոնք իրենց երկրավոր կյանքին վերջ տվին, ինչ-ինչ պատճառներով և առավել ևս, վերջին այս օրերու այս ժանրի, այս կորոնավայրսի պատճառով, ֆիզիկապես թատրեցանք գոյություն ունենալ է, կաղոթենք անոնց հոգիներու բրկության համար, իսկ մնացողներուն դարձյալ կաղոթենք հոգիներու բրկության, կաղոթենք այդ հոգիներու բրկության և առավել ևս հավատքյան վրագնդպան, ինչպես առաքյալը պիտի ասես զորացուր մեզ, որպեսզի կարենանք այս փարի պատերազմը պատերազմիլ, հավատքը պահել և ընդաց իրավարդին հասնել, օգնե մեզ իդեր, օգնե մեզ, ու կպարավորենք ու սուրբ անունդ, այժմ են մինչև հավիտյանս, ամեն։ Անգամ ևս բարի երեկո ձեզի սիրելիներ, նախքան մեր այսօրվան սերդողության անսիլը եկեք պամը գանք առնենք և մտացենք այս շաբաթավերջի խորհուրդի մասին,
որ ուրիշ բան չէ, եթե ոչ քալստյան գիրակի կոչված Իվանգել մեկ օր առաջ շաբաթ օրը, որ Ղազարոսի հարության թեփքն է, որ մեզի կպատմվի։ Եվ հետաքրական օրեն Աստվածաշունչ մատյան ամբողջությամբ, եթե շատերուն համար առասպել էր, շատերուն համար հեքիաթ պատմության քիրք էր, շատերու համար գարձեք միայն գիրակնորյա երեխաներուն, աշակերտներուն համար հերոսներու պատմության քիրք էր, իսկ ոմանց համար եթե պետք միայն գիրակի օրերու համար բադարակի ընթացքին ընթերցվելի, կարդացվելի քիրք էր, սակայն այսօր գտարնա ճշմարտություն, այսօր գտարնա իրականություն, եւ ահասիկ այն նույն թեփքերը, ինչ որ անցյալին արձանագրված էին, իզուր դեղ չէ, որ արձանագրված էին, այլ արձանագրված էին, որպեսի ճիշտ այսօրվան մարդը, այսօրվան գացության համապատասխանող այս վիճակներում մեջ երբ կգտնվի, գարենա ոչ թե միայն գարթան իբրև հեքիաթ, գարենա ոչ թե միայն գարթյան իբրև առասպել, գարենա ոչ թե գարթան իբրև եկեղեցական արարողության մեկ հատվածային բաժին, այլ գարենա գարթան իբրև այնպիսին, որ զորացնե իր մեջ, ամրապնդե իր մեջ իր հավատ հասկացողությունը։ Եվ բադահական օրեն չէ սիրելիներ, որ այսօրվան իրավիճակը, որում մեջ են գանցնինք մեզ մեր յուրաքանչյուրը, բադահական չէ, որ մեծ պարտի շրջանին կպատահի։ Միգուցե ասենք բադահական եղա, միգուցե ասենք թիպված մնե, զուգահեռ, բայց խորքի մեջ երբ լավ գտափանցենք ու մանավանդ հոգևոր ակնոցով գտիդենք, ապա կտեսնենք անոր մեջ կա ճշմարտությունը, եւ ճշմարտությունը այն է, որ այս շաբաթը վերջին մենք պիտի հիշատակենք, թե ուզ եթե մենք եկեղեցի չենք հաճախել, բայց անպայմանորեն մենք ավետարանները ունինք, Աստվածաշունչ մատյանը ունինք մեր դուները ներս, փավ է, որ փանանք Աստվածաշունչ մատյանը, փավ է, որ գարթան այնտեղ արձանագրված պատումները, եւ այնտեղ մեզի կպատմվի Ղազարոսի մահվան մասին, Ղազարոս անձնավորությունը, շատ սիրելի բարեկամը Հիսուսին, եւ անոր երկու քույրերը Մարթան ու Մարիամ, եւ իրենց եղբայրն է, որ իրենց համար բաշպան է, իրենց համար թերթիգունք է, իրենց համար Հոսկով ամեն ինչ է, երբ ծնողները չգան, Ղազարոսը ինքը կգարձեք եւ հայր է, եւ մայր է, եւ այս քույրերուն բաշպանն է, եւ հանկարծ Ղազարոսը կառնվի իրենց մեջ, Ղազարոսը դեմերնի, եւ այս երկու քույրերը ծանոթ են Հիսուսի, բարեկամներն են, ոչ թե միայն լսած էին Քրիստոսի կատարածներու մասին, այն նաև ականատես վգաները թարցած էին, որ Քրիստոս կհրաշագործե, Քրիստոս կփշշկե, Քրիստոս անոթիները կգրագրե, Քրիստոս գույրերուն աչքերը կփանա, խուլերուն ականջները, համրերուն լեզուները, դաղերը կթալեցնե, բայց ուր է այսօր, ուր է այսօր մեր այդ սիրելի բարեկամ Հիսուսը, 4 օր հետո կհասնի, եւ գույրերը ինչ իրեն իրեն, Բարթաբեթ, եթե հոսը լայիր, եղբայրս չէր մերներ, այսօր նույնը չէ բարական, այսօր նույնն է բարական սիրելիներ, այսօր ալ գաբրինք մահու ու գյանքի այսպես այս երկու վիճակներ մեջ, ինչպես անցյալ շաբաթում լսեին, չէ, մահը գարձեք մեզի հետ կշրջի, մեզի հետ կբտտի, եթե քիչ մեր հերու է, գարձեք ավելի մոտեցած է մեզ մեր յուրաքանչյուրին, եթե քիչ մեր հերու է, դարեցի իմաստով, դարիքային իմաստով, բայց այսօր ընդհակառակը ոչ մեկը չի ճանչնար, ոչ փոքրը կճանչնա, ոչ մեծահասակը կճանչնա, ոչ առանցին ապրողը կճանչնա, ոչ ընտանիքի մեջ ապրողները կճանչնա, որը որ ժամանակը ասած է, սկսած է մեկնիլ այս աշխարհեն, եւ միտե նույնը պիտի չսեին, ինչպես որ ըսին այդ երկու քույրերը, Հիսուս Բարթաբեթ, եթե հոսը լայիր, մեր հարազատը, մեր բարեկամը, մեր մտերիմը, մեր ազգականը, մեր գողագիցը, մեր զավակը, մեր մեծ հայրը, մեր մեծ մայրը, ով որ է, եթե հոս ընլայիր, պիտի չմերներ։ Եթե ագավին քիչ մնալ առաջ երթանք եւ գսենք, եթե հոս ընլայիր, այս համաճարակը չմերներ։ Այդպիսի վիճակներում մեջ ենք այսօր, ուզենք կամ չուզենք, միգուցե չենք արդարադրվի, բայց մեր մտքեր են գանձնի այս բոլորը,
Եվ Հիսուս սակալիչ կբադաստանե։ Եվ ինչու Հիսուս ուշացավ, մի տեղ ուշացավ, ըստ մեզի, ըստ քույրերուն ուշացավ Հիսուս։ Բայց Հիսուս չուշացավ, Հիսուս հասար իր ժամանակին, որտեղ ամեն ինչ սիրելներ իր ժամանակը ունի, իր քալուսնալ իր ժամանակը ունի։ Եվ Հիսուս կսե, դու միայն հավատա, եղբայրը պիտի ապրի։ Եվ քույրերը մեկը կբարձրանա, կսե, գիտեմ պիտի ապրի, հարություն պիտի առնի, բայց ժամանակներում լռումի, կսե, ոչ, հիմա, հիմա հարություն պիտի առնի, որպեսզի տեսնես, եւ ոչ թե միայն տեսնես, այլ տեսնելով հավատաս։ Որտեղ չի Պավել, ըստ երևույթի, մենք որպես մարդ արարածներ, մեր մտքի մեկ անգույնը, մեր ենթագիտակցության մեջ ունինք, որ ժամանակներում լռումին հարություն պիտի առնենք։ Բայց Քրիստոս ճիշտ անոր համար եկավ ցույց տալու մարդ արարածին, որ ինքը պատրաստած է փամը, ինքը պատրաստած է փրկության ծրագիրը, ինքը պատրաստած է հարությունը։ Եվ ինչ կսե Քրիստոս։ Մարդ եթե երբեք թեև մեռնի, ով որ ինձի հավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Եվ ճիշտ խոսե, սիրելիներ, ճիշտ է, բամը կսկանք, բամը կներնիք, բամը կդխրինք մեր հարազատին, որ այս ժարի, այս վիրուսի, այս դատնավի մեջ գործընծուցինք մեր հարազատը, արդյոք գործընծուցինք, զգուշը նանք այս արդահայտութենե։ Մենք որպես քրիստոնյա հավատացյալներ, մենք մեր հարազատները չենք գործընծնել արարգանը։ Եվ իմիջայլոց այդ արարգանը չի գործվի, գործվիլ կնշանակե հիմա առայժմ ինձի հետ չունին։ Բայց այդ արարգան դեղ մնե։ Պավի որ պնդրեմ գտնեմ, եվ այդպես այդ յուղապեր գանայք կացին, որպես իրենց այդ ուզազը պնդրեին, գտնեին, սակայն ուր կպնդրեք կսեր հեշտակ, ուր կպնդրեք, գենթանի ինչու մերեններու մեջ կպնդրեք։ Եվ այդ ուրամար Հիսուսը այսօր ուր կպնդրեք մենք։ Կորոնավայրուսի մեջ, չէ, ապկի ավելին է, որտեղ ինքն է ստերձիչը արարիչ, ինչպես այսօրվան Սամոս 2-ն սավ, թուն ես երկնքի ու երկրի արարիչը, թուն ես իմ կողքի սկանտնած, ու մանավան այնգիսի բահաբան մնես թուն, որ ոչ գնիր հես, ոչ ալ գտնանաս, ընդհարավես բահաբանները գտնանան, չէ, արաբուդուն եթե հսկեցին, բահբանեցին, քիշերը եթե կնանան, կամ հագարալ եթե քիշերը բահբանեցին, բեկի արաբուդուն կնանան, որպեսի գաստուրվին, որպեսի ուժ հավաքեն, եւ շարնագեն իրենց բարդականությունը, բայց աստուծո բարակային այդպես չէ, որովհետեւ ոչ գնիր հե, ոչ ալ գտնանա, եւ մանավանդ, եթե բարերը շարնագեինք, եթե տեսնեին ինչ կսեր Սամոս 2-ն, դուն ըլլամ կամ թեներս, դուն ինձ հետ ես։ Այսօր ամենույն վիճակի մեջ ենք, կամ չեն ենք, դունը մնանք, դունը մնացեք, շատ թուրսերը մի էլ ենք, դուն նալ մնանք, եթե բարականերու պերումով, քորձի պերումով թուրս տալ ելենք, վստահությունը ունենանք, որ Աստված մեր բողքին է, այդ վստահությամբ ճամփայել ենք, նախ չփորձելու համար Աստված, անոր մասին չէ խոսքը, այն վստահություն ունենալու, որ Աստված մեր գողքին է։ Եվ շատ չերկարելու համար այս բաժինը սիրելիներ, ուզեցի պարզվես գիսեի ձեզի հետ, որ այս շաբաթը վերջին, որ մի քիչ գարենան ֆիզիկապես ներգալալ եկեցու արարողության, լսելու օրվան ավետարանը, բայց փավ է, որ փանանք մեր Աստվածաշունչերը, փանանք ավետարանիչները, գարտանք այնտեղ հիշված այդ դեպքը, Ղազարոսի հարությունը, որտեղ Ղազարոսի հարության օրինակով մեզ մեր յուրաքանչյուրը սիրելի բարեկամն է Հիսուս Քրիստոսին։ Միայն Ղազարոսը չէ, թուն, ես, մենք բոլորս, ինչպես Քրիստոս պիտի ասե, ես ձեզ այլևս ծարա չեմ գոչեր, այլ բարեկամ։ Մենք Քրիստոսի բարեկամներն ենք, եւ իբրև այդպիսին այսօր ալ Քրիստոս մեզ թուրս կգանչե, ինչպես Ղազարոսը թուրս կանչեց իր մերելութենեն, եւ ասավ Ղազարոս թուրս է ուր։ Այսօր մենք դա մեջ եթե փանդարգված ենք, սակայն խորքի մեջ գիտեք, մենք մեղքի մեջ փանդարգված ենք, մեղքն է, որ մեզ փանդարգած է, մեղքն է, որ մեզ քերեզմանած է, եւ մեր հոգիներն են, որտեղի մահ գառաջնորդվի, եթե այս ընթացքը շարունակենք, եւ անոր համար Քրիստոս եկավ իր ժամանակին մեզ թուրս կանչելու այս մերելութենեն, եւ ինչ ասավ, քաղեցեք բադանքը, ազատ արձակեցեք, որտեղ մեղքի պատճառով մենք բադանքված ենք, մեղքի պատճառով այլև չենք կնար շարժի, որ ուղղությամբ երթալու,
Եվ ադորամասիրներ, եկեք արիտը օգտագործենք, եւ անգամը եւս դիրոջ գոչը ու մանավանդ անոր կանչը, որ մեզ մեր յուրաքանչյուր գնաճը դուրս գալու մեր այդ մերելու տենեն։ Ամեն բարակային մենք շարունակենք մեր այսօրվան սերդողությունը Երեմիայի մարգարեության, ինչպես իջարաճը սկսեցավ, որ անցյալի հեքիաթ թվացող դեպքերը, առասպել թվացող դեպքերը կամ անցյալի քրված պատմություններ են, որոնք կարծեք այժմիական չեն եւ մեզի հետ ընդհանրապես գաղ չունին կգարցեինք, սակայն այսօր իրականություն կդառնան։ Եվ իրականությունը այն է, ճշմարտությունը այն է, որ մենք կգայնան նաեւ այն խոսքը, որ առաքյալը գիտի սեր, զի Հիսուս Քրիստոս երեկ եւ այսօր նույն է հավիտյան։ Այնպես ինչպես Աստված ինք երեկ եւ այսօր նույն է հավիտյան, նույն է։ Ուրեմն իր դված պատկամներն ան նույն են սիրելիներ։ Հոգեթե անցյալին դրված էր Երեմիայի ճամփով իր ժողովրդին Իսրայելին։ Այսօր ան նույն պատկամները մեզ մեր յուրաքանչյուրին գովին, որտեղ այդ պատկամները ուրիշ բան չեն, եթե ոչ աբաշխարության պատկամներ են։ Վերաթարց առաստված, զասված ընդրելու, որտեղ ինք եւս իջած է մեզ մեր յուրաքանչյուրը ընդրելու։ Այսօր գիտեք, որ այս վիճակի մեջ, այս ստացության մեջ Քրիստոս իջած է մեզ մեր յուրաքանչյուրը ընդրելու։ Որդեք իրիս ճշմարիտ խոսն է, մարդու որդին եկավ, ինչու եկավ, որպեսի գործվածը պնդրե և կրտնե։ Եվ իմա միսը Քրիսոս համբարձավ, երկինք համբարձավ, որ աչքով մնստավ, ճիշտ է, Քրիսոս համբարձավ, երկինք, որ աչքով մնստած է, բայց այսօր նույն աշխատանքի մեջն է, նույն աշխատանքի մեջն է Սուրբ Հոգիի ջամփով, որ մեզ մեր յուրաքանչյուրը կգանչե, մեզ մեր յուրաքանչյուրը կպնդրե։ Եվ այսօր առավել եւս գործված են։ Եթե անցյալին գործված էին, այսօր առավել եւս գործված են, այս հիվանդության պատճառով, այս համաճարակի պատճառով, եւ չեն գիտեր որ ուղությամբ երթան։ Եվ սակայն եկեք շարունակելու համար մեր այսօրվան հատվածը Երեմիայի մարգարեության 31-րդ գլուխ, որ խորքի մեջ շարունակությունն է 30-րդ գլուխին, որ անցնող շաբթվան ընթացքին մենք փորձեցինք տեսնել Աստծո հավատարմությունը։ Թե Աստված ինչպես հավատարիմ է երդված խոստումին։ Եվ այդ խոստումը գուկա անցյալեն։ Անցյալեն, եթե ասեք որ ժամանակներ են, այն նույն ժամանակներ են, եթե Աստված շունչը գարտան Աթամ ու Եվայեն։ Որ մեր նաև շարնագապար Նոյին, շարնագապար Աբրահամին, որը դերջը ու Աստված այդ խոստումը որ դվավ, այդ խոստումը փրկության խոստումներ, փրկության պատկամներ։ Եվ սակայն մենք եւ որ հաջող կդժվարանանք որպես մարդ արարածներ, կդժվարանանք որովհետեւ այնպես կգարձենք, որ այդ խոստումը եթե դրվեցան, ամիջապես պետք է որ գադարվի այդ խոստումը, ինչպես երեխաներու բարակային, երբ որ երեխային փամ մգսես, երեխան կգարձի որ պետք է ամեն ինչ որը սպեցա պետք է իմ ամիջապես գադարվի, ցանկ դմորնանք հաջող, որ այդ դրված խոստումը նաեւ ունի ժամանակ հասկացողություն, ինչպես ժողովող քրքի մեջ դեսի ամեն ինչին ժամանակը գա, զնելու ժամանակը, մերնելու ժամանակը, քնանալու ժամանակը, արթնանալու ժամանակը, աշխատելու ժամանակը, հանգիստի ժամանակը, ցանելու ժամանակ, հնցելու ժամանակ, եթե ամեն ինչի ժամանակը գա սիրելիներ, եւ եթե դիտենք ամբողջ ստեղծագործությունը, մի դեսնենք, որ ամեն ինչի իր ժամանակ ունի, արևը իր ժամանակին գծակի, իր ժամանակին մարը կմտնե։ Բուսական աշխարհը, ընտանական աշխարհը, միայն մարդ արարածն է, որ գործընծուցած է այս ժամանակ հասկացողությունը։ Եվ այնպես մգգարձե, որ ինչ որ ուզե հիմա պետք է գադարվի, ինչ որ խնդրեց հիմա պետք է որ դրվի, Աստված ինչ որ խոստացա պետք է հիմա գադարե, բայց այդպես չէ։ Եվ ադոր ամարալ այդ բոլորը մեզ գսորվեցնեն, համբերությամբ սպասեցի դիրոջ, համբերությամբ սպասեցի այդ ժամանակին, որպեսի նաև այդ համբերության մեջ դոգունություն ունենան, եւ դերը եկավ ինձի օգնության։ Եվ մեր այսօրվան հատվածը Իսրայել դունգը վերաթարնա 31-րդ գլուխ առաջինեն մինչև 14 համարները, որում մեջ հետաքրական քանի մը նախատասություններ կան, որոնց արժե իրավես լուսարձակի տակ առնել, այն խոսքով անոնց մասին անդրադառնալ, երբ կսե Իսրայելի բոլոր ազգադողմերուն Աստված պիտի ելնան ու անոնց և անոնք ինձի ժողովուրդ պիտի ելնան, առաջին համարն իսկ է 31-րդ գլուխ առաջին համարը։ Դեսեք Աստծո ամբողջ ուսածի ինձ է շրելիներ, ես ձեզի Աստվածը լավ եւ դուք ինձի ժողովուրդ, եւ այս գավը իմ իջայլոց ավելի խոր եթե տապանցենք, պիտի տեսնենք Աստված արարիչի, ստեղծիչի եւ ժողովուրդ այսպես ստրուգի վիճակի երևույթի մասին չէ խոսքը, այլ հիմնականի մեջ հայր եւ որդի գավի մասին է խոսքը։ Եվ եթե երբեք ասենք
Ուրգեք գիտենք աստվածածությունը նույնիսկ նոր գդակարաններ մեջ։ Նոր գդակարանյան եջերը Քրիստոս երբ որ աղոթեց սորվեց ու ինչ սա։ Երբ որ գաղոթեք, այսպես աղոթեցեք։ Հայր մեր, որ երկնքի մեջ ես։ Մեր հայրն է։ Ճիշտ է, արարիչ է, ստեղծիչ է, ամենազոր է, ամենագարող է, բայց Աստծո միակ պապակն է, որ իրեն համար ժողովուրդ պատրաստ է։ Եվ այդ իսկ եղավ ամբողջ ծրագիրը նաև, երբ Եգիպտոսեն դուրս բերավ Իսրայելի ժողովուրդը, երբ 40 տարիներով անապատային թափառումներ ունեցան, այդ միջոցին է, որ Տերը իրենց պատվիրաններ տվավ, եւ ասելով մար, որ այս պատվիրաններով առաջնորդվեցեք, այս պատվիրաններով թասիարակվեցեք, եւ այս պատվիրաններում համացան նաև ապրեցեք։ Եվ սակայն միայն պատվիրանները չէին, այն ինչ որ քարի դախտակներով վրա արցանակրված էին, այլ ողքի մեջ Աստծո ամբողջ ուզած ուրիշ բան չէր, եթե ոչ հայր ըլլալ այդ ժողովրդին։ Այդ ժողովրդին Աստված ըլլալ եւ փոխադարձ այդ ժողովուրդը այս նույն Աստծուի ժողովուրդը ըլլալ, այս նույն Աստծուի զավակները ըլլալ։ Եվ Մոսե հայր զավակ այս հարաբերության մեջ, եւ ժողովուրդը ամեն անգամ եւ հերացավ Աստուծմե, Աստված ինչ ապրեցավ։ Ներվեցավ, դրկնեցավ։ Ասել համար, թե ես այս ժողովուրդի այս կան ըրի, զիրենք Եգիպտոսեն դուրս բերի, անաբադի թափարումներում տացին հաց ուզեցին հաց տվի, չուր ուզեցին չուր տվի, եւ հանկարծ հիմա որոշ շնորհակալություն կհայտնեն։ Ոսկի է հոտ մշինեցին եւ անոր երկրպատություն արին։ Եվ մի միջայոց ամբողջ այդ թեփքը սիրելներ, Իսրայելի ժողովրդի ցանկի ամբողջ այդ դեպոմությունը 40 տարիներու թափարումներու խորքի մեջ Իսրայելի ժողովրդի պատմությունը չէ։ Խորքի մեջ այսօր մեզ մեր յուրականչուրի պատմությունն է։ Այսօր ալ մենք անաբադային ցանկ մը գաբրի։ Այո, որքան ալ մեր շուրջը ծաղկաստաններ, ծավիկներ եւ ամեն ինչ շրայլ դեսնենք, իսկ խորքի մեջ սակայն անաբադային վիճակ է։ Եվ այն անաբադային վիճակը կնշանակե մեր այս նույն ցանկի մեջ, որ մենք գաբրինք, ունինք դրդունջ, ունինք տշկողություն, ունինք Եվ ուդելիքի տշկողություն ունի, եւ հավելիքի տշկողություն ունի, եւ վայելքի տշկողություն ունի, եւ ընդհանրապես տշկողության վիճակի մեջ ենք մենք։ Եվ անոր ամառալ Աստված ինչ տեղադրեց։ Աստված տեղադրեց, որ հիմա ես ձեզ կդանի դեպի խոստացված երկիր։ Ես այն այդ խոստացված երկիր ճանապարհորդության մեջ դուք պիտի անցնիք անապատեն։ Եվ ինչու պետք է անցնիք անապատեն։ Որտեղ երկրորդ օրինաց գիրքը գսե։ Ձեզ թիտման թափարական դարձուցի 40 տարիներ, որպեսի ձեր սրդի մեջինը իմանան։ Դեր մեր սրդի մեջինը չի գիտեր, գիտե։ Բայց պետք է որ նա մենք արդա այդ դին թե որքանով կվստահենք Աստծո։ Եվ եսի 40 տարիներ քու ոտքի գոշի փոշի չմաշեցան։ Քու լաթերը քու ակուսները չմաշեցան։ 40 տարիներ մանանայով երակրվեցա։ Եվ հակառակ այս բոլորով Տշկոյեցար, դրդրջացիր, եւ քո այս ներուտ պատճառով պիտի չգարինաս մտնել խոստացված երկիր։ Սիրելի այսօր մենք դեպի խոստացված երկիր երթանք, դեպի հավիտենական կյանք երթանք, սակայն զգուշ մնանք։ Ինչ որ դրված է մեզի, այդ բոլորին փարթնանք, նեղություններուն համար փարթնանք, դժվարություններուն համար փարթան։ Եվ հիմա դես է, ինչպես փարթան նեղության եւ դժվարության համար փարթ ու դալ։ Կարելի է փարթան, այո, փարթան Աստծո։ Փարթան Աստծո։ Եվ ինչու պետք է փարթան Աստծո, որտեղ Պողոս Արաքյալը գսել մեր այս վրած նեղությունները, եթե համեմատենք քարի փարքին դիմաց, ոչինչ չեն։ Այսօր գուզենք կրամշալի, ի՞նչ կնենք այդ կրամշալիուն համար։ Գաշխատին, գջկնին, գկրտին։ Հիմա մի սեք մյուս երեսը, որ առանց կրտնելու, առանց հոգնելու գուզենք այսօր տրամշալի, առանց դտնելու, առանց ջկնելու այսօր գուզենք դեղեր հասնել, փարքի ու բադիլի արժանանալ, առանց հոգնելու, առանց մեր մտքեր աշխացնելու։ Եվ այդ բոլորը ինչ կնեն մեզ։ Մեզ գվարժեցնեն անօրենության, մեզ գվարժեցնեն այսպես ասած ուրիշին իրավունք կխլելու վիճակին։ Եվ այն դեպքում Աստված ասե, ես ձեզ անոր համար չգանչեցի, ձեզ գանչեցի, որպեսի դուք ինձ ժողովուրդ, ես ձեզի Աստվածը լամ, որպեսի դուք ընդակ սուրբ, այնպես ինչպես ես սուրբ եմ։ Ինչ է հետևաբար ձեր տարբերությունը մյուսներն են, որոնք զսպված չեն ճանչնար։ Եվ ահա մսիկ այս վիճակի մեջ է,
որ ասված կսե Իսրայելի բոլոր ազգադողներուն ասված բիդի ըլլամ եւ անուն ինձի ժողովուրդ իելան ասված մնային խոստում մնե որ գուդա եւ ասված ուզե ժողովուրդ մերեն անօրդիմաց ժողովուրդ աստծո ժողովուրդը լալու այսինքն հավատարի մնալու այդ կոչումին հնազանդ աստծո պատվիրաններուն եւ երկրորդ ասված կխոստանա բոլորին ասվածը լալու ոչ թե միայն Իսրայելի ժողովուրդին այլ բոլորին որ գնշակ այսօր ինձի երկեսի այսօր մեր բոլորին առանց խդրության ոչ քույնի ոչ սերի ոչ ազգի այլ բոլորին ասվածը լալու հաջորդը սուրեն փախած ժողովուրդ անաբադի մեջ շնոր կդավ եւ Իսրայել երթար հանգստություն գտնելու Ագնարգությունը Եգիպտոսեն երկի պատմությունն է, որ 40 տարիներու ընթացքին անաբադային թափառուներու ընթացքին անոնք կերակրվեցան մանանայով, խմեցին ավարաժեն ջայթող ջուրեն ու առաջնորդվեցան ամբի ու գրագի սյունով, մինչև հասնին խոստացված երկիր։ Քեզ հավիտյան սիրով սիրեցի, անոր համար շարունակեցի քեզ ողորմին։ Տեսեք ինչպեսի արդարություն մնե որ Տերը կփոխանցե Երեմիային, որպեսզի Երեմիան փոխանցե իր ժողովրդին։ Քեզ հավիտյան սիրով սիրեցի։ Տեսեք Աստծո սերը անտեր մարդուն, հավիտենական սեր։ Եվ անոր համար էլ քեզ ողորմին։ Եթե բա մարցնեք Աստված ինչու ողորմի։ Մեր որ բաժնին համար ողորմի։ Մենք որքանով արդար ենք, որպես Աստված ողորմի։ Ընդհակառակը Հովհաննես Ավետարանի ճարակյալ իր ընդհանրական նամակի մեջ դիսի Աստված սեր է։ Եվ որևէ Աստված նախ ինք մեզ սիրեց, եւ այդ սերը հավիտենական սեր է, այդ հավիտենական սերն է, որ կմղե, որ Աստված ողորմի։ Եվ անոր համարալ այսօրով մեր ապրած վիճակը խորքի մեջ Աստծո ողորմությունն է, եւ այդ ողորմության մեջ փնտրելու գտնեն Աստծո սերը։ Եվ այն սերը, որ արդահայտեց, ոչ թե միայն Եթե բախում պատկերացնեն երկինք նստած եւ վերեն կգանչե, ես ես շատ կսիրեմ ընդհակառակը։ Այդ սերը արդայդեց աշխարհ կրկելով մեր բրիջ իր միածին որդին Հիսուս Քրիստոսը։ Այդ սերը արդայդեց երբ այդ նույն միածին որդին մեր Տերն ու բրիջ Հիսուս Քրիստոսը խաչին վրա խաչվեցավ։ Այդ սերը արդայդեց երբ այդ նույն Հիսուս Քրիստոսը ձունգի կալով մեզ մեր յուրականչուրին պոտկեր լված։ Այդ նույն Հիսուս Քրիստոսը այդ սերը հայտնեց, երբ նույն մարդուն, որ անաբադի մեջ ջուր տվավ, այդ նույն մարդ իրեն տվավ կածաղ ջուր։ Այսպիսի հավիտենական սիրով սիրեց Աստված։ Ուրեմն չմերժենք այդ սերը, սեր, որ գարաշոտնի մինչև ողորմություն և ողորմություն, որ մեզ ետ կգանչե վայելելու համար այդ սերը։ Աստված այդ հավիտենական սիրով ցույց տա սիրելիներ իր ստորոքելիներեն մեկը։ Եվ արժե որ իրավես այսպիսին ճանչնանք Աստված։ Որտեւ այս բոլորը նպատակ կերաբնդեն, որ մենք Աստված ճանչնանք, Աստված ճանչնանք։ Չբահենք զինքը քիրքերու մեջ արցանակրված։ Աստված ճանչնալ, եւ Աստված ճանչնանք նշանակե իր հետ այդ մտերմությունը ունենալ։ Այսինքն ես ամեն անգամ երբ ձունգի ու կանգան ոտքի կանգնած աղոտ կբարձրացնեմ, ունենամ այնպիսի վստահությունը, որ կամ մեկը, որ հավիտենավես ես կսիրե։ Մենք հաջող այսօր կդարավինք, սիրո բագասեն այսօր կդարավինք։ Եվ լավ է, որ այս ժառը սկսած է, այս կորոնավայրուսը սկսած է, որովհետև սկսած է մեկը մյուսի մասին մտածել, մեկը մյուսին սկսած ավելի սիրել կարծեք։ Տեսեք, ինչպես կսկսվի ժողովրդային ասացվածքով ուրճարիք, ներգայնդիղ փարիկ, ուր չարիկ, եթե չարիկ կգարձվի հաճախ, նաև այն ներգա փարիկ, եթե փարիկ եղավ այն, որ մարդիկ առավել եւս իրարու մտահոգվին, առավել եւս իրարու մասին մտածեն, եւ ինչու՞ չէ նաև առավել եւս այդ սերը խորանա, մանավանդ երբ ունենք այնպիսի սերմը, որ հավիտենական է եւ ատիկ Աստծո սերն է։ Քեզ նորեն դիշինեմ գսե Տերը չորրորդ համար, Տերը կխոստանա փառքված կյանք, Ծրվված ժողովուրդ անգամ եւս իմի հավաքելու, ինչպես հովիվը իր հոտը կհավաքե։ Ինչպես Քրիստոս արիթոմը մի դեսե մարդու որդին եկա, որպեսի գործվածը փնտրե ու գտնե։ Անոնց սուքը ուրախությամբ մի դիվերածե։ Ու անոնք աստծո փարիքներով մի դիգշտանան, մի դիգշտանան սիրեներ, երբեք այնպես չգարձեն, որ հիմա ամեն ինչ եւ ադորա մարքի ճարաճը սպեցավ, եւ ադորա մարքի ճարաճը սպեցավ, որ
Ինչ որ կխոստանա, ուզենք հիմա գաղարվի։ Բիդի իմը հասկացողությունը գա։ Եվ այդ բիդի ներպ է։ Որքան դագավի բիդի սպասենք։ Երեխաներ նման են, երեխաներն ալապես են, անհամբեր են։ Իրեն ծնողները խոստացան բան մը խաղալիք մարդելու, դեղ մտանելու, հիմա ուզեն, հիմա պետք է երթանք։ Նույնպես այն մեծահասակները նույն վիճակում են։ Բայց կսե, եթե անգամ խոստացած է դերը, բիդի կատարե իր այդ խոստումը։ Եթե ես ավ գործես, բիդի ուրախացնեմ, կնշանակի բիդի ուրախացնեմ։ Ձեր լացը ուրախության, ձեր սուկը, ձեր դդմությունը ուրախության բիդի վերածեն ես դերը։ Գարձեք, հաջորդով հատված, եթե բիդի անցնինք, 19-22 համարները, հակասական կթվի նախորդով հատվածին հետ, որտև այս անգամ խոստումի թիմաց հանգարդ ուրիշ բադահարիմը մասին կխոսի, խորքի մեջ գրտնություն է, թե ինչպես բադահարց կոդորածին իպրև արդայդություն, Ռաքելը գուլա իր դղոցը համար։ Այս նույն հատվածը նաև մենք կգտնենք Մատթեոս ավետարանիչի մեջ, որ գոգտակործե, երբ կպատմե Հերոդեսի կողմէ գոտորված չարթը Քրիստոսի օրերուն, որ մինչև 2 տարեկան երեխաները չարթվեցան։ Եվ իմիջիայլոց այստեղ ակնարկված թեպքը նաև Իսրայելի գոտորածն է քաղտիացիներու կողմէ։ Հակառակ այս երևույթին Աստված կվստահեցնե, որ այս լացը, մանավանդ եթե ապաշխարության լաց է, պիտի թաթրի ու անոր փոխարեն ուրախության և հույսի խոստումն է, որ կդրվի։ Եվ ահա վասիկ Աստծո գոչը, «Թարցիր, ով Իսրայելի գույս, քու քաղաքները թարցիր, ով ավստամ աղջիկ, մինչև երբ աստանդական պիտի շրջիս»։ Հետաքրական է, որ եթե երբեք նույնիսկ Աստված կթույլատրե ու գարգոնե, որ իր ժողովուրդը երգրեն թուրս կբաբմը, բայց Աստված երբեք իր դեսողութենեն թուրս չի թներ իր ժողովուրդը, իր մտքեն թուրս չի հաներ այդ ժողովուրդը, այլ երբ հարմար բահը կհասնի, ավաշխարության գոչ կուղե, որպեսի վերաթարնա իրեն, որովհետև դերը երկրի վրա նոր փամը ստեղծեց 22-րդ համար, և ինչ Աստծո ստեղծած այդ նոր փանը, փրկության ծրագիրը, որ ահա գույսը պիտի հղանա, որդիմը պիտի ծնի, և անոր անունը Հիսուս պիտի տնես, որ կնշանակե դերը կփրկե, դերը պիտի փրկե։ Տեսեք սիրելիներ այս բոլորին յետին, Երեմիայի ջանքով դերը որքանալ ցույց տվավ, քալի կոտորածը, Նաբուկոդոնոսոր թագավորի նելիքները, ամբողջ քաղաքի մը այրվիլը, դաջարին գործանումը, ժողովուրդի մասը թերի աքսոր քերի դարդիլը, այդ բոլորեն հետո սակայն ցույց կուտա, որ Աստված իր աչքը չհեռացնել իր ժողովրդին։ Եվ այն դեր նաև այսօրվա Սամուս երկում։ Թունես մեր բահաբանը, ոչ կնիրես, ոչ կգնանաս։ Աչքերդ բաց կարծես, կհսկես մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ այդպես ավ եղավ։ Այդ ժողովուրդը գնաց աքսոր դեպի Բաբելոն, ոմանք հոն ևս դրդնչացին, տշկոյեցան։ Շատեր նաև ցանկացին ևսին, ինչ լավ կյանք կապրեինք Երուսաղեմի մեջ, ինչ բարոր կյանք ունեինք, հոս ավասի կստրկության մեջ ենք, բայց ոմանք բահեցին իրենց հավատարմությունը։ Փանել բահեց իր հավատարմությունը, բահեց իր այդ աղոտքի բահը, երեք երիտասարդները Սետրակ, Միսակ, Աբեդնագով բահեցին իրենց հավատարմությունը։ Թեգուզ եթե երբեք Նաբուկոդոնոսորը բարդատրեց իր գանգնեցուցած արձանին երկրպագություն ունելու, այդ երիտասարդները ոչսին։ Այսօր էլ այնպիսի նեղության և դժվարության մեջ ենք, կարծեք գացությունը ինքնի մեզ կբարդատրե ձունգի քալու, ոչ, մեզ կարծեք կբարդատրե դերի դալու, ոչ, ինչու՞, որտեղ ինչպես երիտասարդները ասին, մենք մեր գողքին ունինք երկնքի ու երկրի արարիչը, որ մե պիտի վախնանք մենք, որ մե պիտի թողանք մենք, թունես մեր պաշտպանը, թունես մեր պահապանը, և սակայն դերը գոչ ուղե, թարցիր, վերաթարցիր, ով ապստամ աղջիկ, և այդ աղջիկը մենք ենք, մարդ արարածը, և ինչու աղջիկի կերպարով, որտեղ այդ աղջիկը հետո պիտի դառնա հարսը, եթե քերեցկանա Քրիստոսի սիրովը, եթե քերեցկանա Քրիստոսի փառքովը, դառնալու համար հարսը Փեսային,
որ պիտիկա իր երկրորդ կարուստով, իր հետ տանելու այն առակաստը, այն հարսանեկան խնջուկի այն սրահը, որուն համար պատրաստված է։ Եվ հետևաբար սիրելիներ, այս բահերը առիթներ են մեզ մեր յուրաքանչյուրին, մեր հավատարմությունը պահելու, վերադառնալու առ Աստված, եւ Քրիստոսով գեղեցկանալու, եւ պատրաստվելու, թիմավորելու համար, ոչ թե միայն հարության օրը զավիգը, որ միգուցե նաեւ չկարենանք եկեղեցի հաճախել, բայց մեր եկեղեցի հաճախելովը չէ միայն սխալ չհասկանանք, կարևոր է եկեղեցի հաճախելը։ Եվ սակայն այսօրվա բարականերու բերումով ֆիզիկապես դիտի չկարենանք ներկայանալ։ Հոգ չէ, ահավասի տեսեք ինչպիսի միջոցներ կան։ Եվ եթե եկեք այսօր ամբողջ այս Facebook-յան թիմադեդրով կամ տարբեր միջոցները, եթե բամը ուսումնասիրենք, եթե բամը այսպես բրբդենք, տեսնենք, երկու հիմնական բանի մասին կխոսվի։ Ժառի մասին, կորոնավայրուսի մասին և մի սոմե աղոթքի մասին։ Այս կան ժամանակի ի վեր, այս օրեր, որ մենք գաբրինք, աղոթք, աստվածաշնչական ընթերցումներ, աստվածաշնչական հատվածներ, արդյոք երբեք ճերեղած եւ գրնանք հետեւյալ հարցումը հարցնել, որում պատասխանը ինքնին մենք կգտնանք ունենալ եւս։ Հարցումը հարցնել լսելու համար Աստված կգործե, այո, Աստված կգործե, մինչեւ հիմա կգործե ու պիտի գործե։ Հիսուս Քրիստոս այդպես տեղադրեց. Հայրս մինչեւ հիմա կգործե, ես էլ կգործեմ, մինչեւ հիմա կգործե։ Եվ ինչ ժամով կգործե, ահավասի։ Բջջային երախոսը սելով, համագարկիչը սելով, հերաստոգայան, հերուստադեսի, ինչ որ ուզեք կոչե, ինչպիսի միջոցներ ալ որ ունիք, Աստված այդ բոլորը օգտագործե իր ձայնը լսելի դարձնելու համար։ Եվ առիթով մը Քրիստոսի հարութենեն հետո երկու աշակերտներ իր հետ, Պետրոս և Հովհաննես, կքալեին գսե, և Պետրոս դառնալով լսավ Հիսուսին. Քո այս սիրելի աշակերտը ինչ պիտի ելա, Քրիստոս սկսեք ու ինչ օգտ թունից է դեպիր։ Այսօր մենք մտահոգ ենք հաճախ, այսինչ տեղի մեջ ավետարան չի կարոզվիր, այսինչ տեղի մեջ Աստծո խոսքը չի լսվիր, տեսեք Աստված ինչպես կօգտագործե առիթները, կօգտագործե հիվանդությունը, կօգտագործե մարդկային բոլոր միջոցները իր պատգամը լսելի դարձնելու համար, որպեսզի ավարդին կարոզվի ավետարանը բոլորին, որ մի հետո կա Քրիստոս իր երկրորդ կարուստով, իր պարկովը։ Եվ Աստուծո համար գոչ այսօր, որ գուղե դերը նայ մեզ մեր յուրաքանչյուրին, աբաշխարության գոչ, վերադարձիր։ Եվ վերադառնանք, ինչպես անհրաժեշտին վերադարձա, վերադառնանք մանավանդ այն հույսով և վստահությամբ, ինչպես երբ երկոց քիրքը գսե, երբ երկոց քիրքը եթե գարտացած եք, եւ լավը լավ որ գարտանք, որու մեջ կներկայացվի տեսավ ու հարս երկխոսությունը, եւ այնտեղ կներկայացվի հարսը, թե ինչպիսի տքերության մեջ էր, սևացած դեմքով, բայց սկսեք տեսան առավ գեղեցկացուցինք։ Մենք գալ այսօր մեղքի պատճառով սևացած, տքերացած, տքեր ճղափին գարդակին գեղեցկության, ներքին գեղեցկության մասին է, հոգիի գեղեցկության մասին է, որ մեղքի պատճառով գործծուցին գար գեղեցկություն, բայց տեսեք Աստծո սերը և ողորմությունը, որ գրգեց իր միածին որդին, քալու և մեր այդ գերդոտ, աղդոտ, սևացած դեմքերը, հոգիները մաքրելու և գեղեցկացնելու։ Եվ վերջին հատվածը, ահա խոստումին կատարման նշանները, անգամ ևս այս հատվածով մեզ կներկայացվի 23-ին 40-րդ համարները, 31-րդ գլխում, արդարության, անարդարության և անսուրբ երկիրը ըլլալու համար արդարության բնակարան և սուրբ լեր, երբ վերադառնան, դերը պիտի օրհնե, հոգնած հոգին պիտի զողացնե, մարած հոգին պիտի կշտացնե, ինչպես Քրիստոս ինքն պիտի սեր երանելիներու ուսուցման ժամանակ, երանի ձարավներուն և անոթիներուն, որոնք պիտի հակենան ու կշտանան, ինչպես դերը քլելու, փլցնելու, գործընծնելու ժամանակը հսկեց, շինելու, դնգելու ժամանակն ալ պիտի հսկե, գսեք 28-րդ համարի մեջ, հետո ամիջամես կհստակեցնե այն խոսքը, թե ամեն մարդ իր անօրենությանը համար հաշի պիտի դա, 30-րդ համար, և ոչ թե ինչպես որ արագը գսե, հայրերը ազող կերան, որդիներուն ագրաների ցավեցան,
Ահա Աստծո խոսումը. Օրեր գուքան, երբ Իսրայելի տանը հետ ու Հութայի տանը հետ նոր ուխտ մբիդիենեմ։ Ինչով է այդ նոր ուխտը։ Հին ուխտի նման քարերեն դախտակներու վրա չէ արցանակրված, այլ անոնց ներսիտին, սրդին վրա արցանակրված։ Աստված ճանաչողությունը պիտի շատնա, ոչ թե գարիկը պիտի չլա սորվելու ու սորվեցնելու, որտեղ Քրիստոս ինք իր աշակերտները գրկելով պիտի սեր քացեք, եւ ինչ որ ձեզի սորվեցուցի, նույնը սորվեցուցեք։ Ահա Աստծո սիրո, ողորմության եւ շնորհքի արդարությունը, անոնց անօրենությունը պիտի ներեմ ու ալ պիտի չհիշեմ։ Ահա Աստված գթելատրե, որ իրեն համար նոր քաղաք պիտի շրջի, որուն չափերը եւ սահմանները դերի ինք կգուտա։ Եվ այս չափերը ցույց կտան, թե դագավին այդ քաղաքը շինված չէ, ու այնպիսի քաղաքն է, որ պիտի չքաղվի ու ալ պիտի հավիտենապես չփլչվի։ Այդ քաղաքը Աստծո սուրբ քաղաքն է, Վերին Երուսաղեմ։ Սիրելիներ, տեսեք ամբողջ հատվածը։ Անցնող գրեթե բոլոր գլուխներու ընթացին, գոտորածի, նեղության, դարաբանքի, աքսորի վիճակները դե ներկայացուց։ Տեսեք այս վերջին երկու գլուխները 30 եւ 31 գուքան մեզի հույսը տալու։ Եվ ասելու մեզ մեր յուրաքանչյուրի, մի բահադիր, հույսը մի գործընցներ։ Թող այս երևույթները քեզ չբախցնեն, այլ ընդհակառակը Քրիստոսի բարերով, արդնության առիթը, բադրաստության առիթը, ըսկաստության առիթը, աղոթքի առիթը, առավել եւս սասված ճանչնալու առիթը դա, Աստծո սերը վայելելու առիթը դա։ Եվ այսօր, եթե երբեք մեր դուները ներս դագավին չունին այն բաղը աղոթքի, լավագույն առիթը աղոթելու։ Եթե դագավին մեր դուները ներս չեն ունեցած առիթը Աստծո վերադառնալու, այլ խոսքով աբաշխարելու, լավագույն առիթն է ձունգի քալու, ոտքի կանգնելու, ինչպես որ գուզեք, սակայն Պողոս Սարակյալի բարերով ձեր սրդերը գսեք փացեք Աստծո, անգերձությամբ խոստովանեք մեր մեղքերը, ինչպես որ խոստովանեցավ Մաքսավորը, ինչպես որ խոստովանեցավ Զաքյոսը, ինչպես որ խոստովանեցավ խաչագիծը Քրիստոսի, որ նետ կխաչվեր եւ սավ, հիշեզիս, երբ որ գուկաս ու արքայությամբըտ։ Ու մանավան սիրելներ, մեր այսօրվան օրերուն, եթե չունինք կարողությունը աղոթելու, չունինք բարեր արդասանելու, հավ է, որ միայն ասենք, ները մեզ մեղավորներուս, ները մեր մեղքերը, եւ առավել եւս վստահություն ունենանք, որ այս մեր նեղության եւ այս դժվարության մեջ գիտեք նաեւ ոչ թե միայն մեկս մյուսին համար գաղոթենք ու պետք է աղոթենք, այլ վստահ լինենք, երբ կգարտանք Հովհաննու ավետարանը 17-րդ գլուխ, Քրիստոս ինք մեզ մեր յուրաքանչյուրին համար աղոթեց, եւ աղոթեց ասելով այսպես. Հայր, գաղոթեմ ոչ թե միայն ասոնց համար, այլ գաղոթեմ նաև բոլոր անոնց համար, որոնք ասոնց քարոզությամբ պիտի միանան այս խումբին։ Չեմ աղոթեր, որ զիրենք աշխարհեն վերցնես, այլ գաղոթեմ, որ զիրենք չարեն պահես։ Բարբան ամենայնի Քրիստոս, աջ քո Հովանի դիցի վերամեր, իդվե եվի կիշերի, ինստի դիտան, Իքնարի ճանապար, ինչեր եկի հարներ, զիմի երբեք սասանեցած, եվ ողորմյա քո արարածոց, եմ մեզ ասմամեղացս, ամեն։